հարցակում Կարդաշյանի տան վրա բացառիկ մանրամասներ։ Հարգելի բարեկամներ, ինչպես երևում է, թուրքերը խառնվել են իրար ու իսկական խոճապի մատնվել։ Սա բնականաբար խոսում է զուտ մի բանի մասին, որ Ջո Բայդենը պատրաստվում է իսկապես ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Իրենց էությանը բնորոշ ձևով թուրքերը անցել են հարցակման ու փորձում են հնարավոր ու անհնար բոլոր տարբերակներով խափանել այդ պատմական ծրագիրը։ Ինչպես հայտնի է, Քիմ Քարդաշյանը այն բացառիկ հայտնիներից է, ում խոսքը շատ մեծ ուժ ունի ամբողջ Ամերիկայում։ Քիմին հետևում են հարյուրավոր միլիոն մարդիկ, ավելի քան 200 միլիոն հետևորդ ունի նա իր սոցկայքերում, ովքեր համառությամբ տանում են այն քարոզը, որը Քիմն է ուղղորդում, իսկ Քիմի գլխավոր միսիան այս օրերին բոլոր սենատորներին ու կոնգրեսականներին եւ առհասարակ ամերիկացի քաղաքագետներին համախմբելն է մեկ շատ կարեւոր հարցի շուրջ՝ ճնշում գործադրել ԱՄՆ իշխանությունների վրա, որպեսզի վերջիներս կատարեն իրենց խոստումը եւ պարտքը։ Դա շատ լավ հասկանում են նաեւ թուրքական իշխանությունները ու փորձում կանխել։ Եվ այսպես մոտ 1 ժամ առաջ հարցակումը տեղի ունեցել Քարդաշյանի տան վրա։ Մի քանի վիժասկներ կոտրել են նախ Քարդաշյանի տան պատուհանները, փորձել են մտնել նրա տուն։ Բարեբախտաբար այդ մարդիկ թմրանյութերի ազդեցության տակ են եղել ամենայն հավանականությամբ ու չեն հասկացել, որ տեսախցիկները մանրակրկտորեն ֆիքսել են նրանց։ Բացի այդ, փախոստի ժամանակ Քարդաշյանի անվտանգության աշխատակիցները կարողացել են բռնել նրանցից մեկին։ Նրանք եղել են թուրքեր, քանզի նրանցից մեկը, ով ներկայացել է որպես գլխավոր անձ, եղել է նաև թուրք, ով խոստովանել է, թե դիտովորյալ ցանկացել է վնաս հասցնել Քարդաշյանին։ Վերջինս ասել է, որ ինքը ազգայնական է ու հարում է գործգայելեր խմբավորմանը եւ որ ինքը կանի ամեն բան, որպեսզի չթողնի Թուրքիան տապալվի, քանզի ըստ նրա, եթե Բայդենը ճանաչի հայոց ցեղասպանությունը, ապա դա կլինի Թուրքիայի քաղաքական մահը։ Բնականաբար այս խոստովանությունը շատ պրիմիտիվ է ու դժվար թե առանց վերևներից հատուկ հրահանգի որևէ թուրք այնել այս օրերին համարձակվեր նման քայլերի դիմել։ Քարդաշյանը մեկնաբանելով կատարվածը ասել է. «Ես կարող եմ ընդամենը մի քանի խոսք ասել այդ մարդկանց։ Նախ եւ առաջ խորհուրդ կտամ բոլոր այդ արկածախնդիրներին սառը ջուր խմել, հանգստանալ, քանզի ես այն մարդկանցից չեմ, ում կարելի է սպառնալիքների միջոցով վախեցնել կամ լրացնել։ Մենք արդեն վախենալու իրավունք անգամ չունենք։ Հենց այդ վախն է, որ ծնում է թուլություն։ Որքան որ սպառնալիքի փորձ արվի, հենց այդքան էլ կուժեղանանք մենք»։ Ես այս պահին դեռևս չեմ ուզում կոնկրետ մեղադրանքներ հնչեցնել, քանի որ գործը նախաքննության փուլում է եւ իրավապահները կպարզեն եղելությունը, բայց անկախ դրանից ուզում եմ երկու հոգու շատ կարևոր կոչով դիմել։ Խոսքը Բայդենի եւ Էրդողանի մասին է։ Նախ իմ խոսքը ուղղում եմ մեծարգո պարոն Բայդենին։ Պարոն նախագահ, դուք գիտեք իմ վերաբերմունքը ձեր անձի հանդեպ։ Գիտեք նաեւ, որ հայերը նույնպես ձեզ բավական դրական են վերաբերվում, ու մեր հայկական համայնքի մեծամասնությունը քվեարկել է հենց ձեր օգտին նախագահական ընտրություններում։ Դուք գիտեք նաեւ, որ այս պահին ամբողջ աշխարհի ուշադրությունը սևեռված է ձեզ վրա, ու հենց դուք եք գրելու վաղվա պատմությունը։ Վաղեք երևա, թե չարի ու բարու պայքարում որ կողմն է հաղթելու։ Չնայած ես կասկած անգամ չունեմ ու համոզված եմ, որ դուք լինելու եք ձեր խոստման տերը։ Իսկ Էրդողանին կուզենամ մաղթել առողջություն։ Ես արդեն մեկ անգամ ասել եմ, որ ցանկանում եմ, որ նա առողջ լինի, որպեսի սեփական աչքերով տեսնի իրենց քաղաքական մահը։ Պարոն Էրդողան, հավատացեք, որ մեզ լրացնելը պարզապես անհնարին է։ Հայերին հնարավոր չէ կոտրել, ու հայերը կապացուցեն, թե ովքեր են նրանք։ Շատ քիչ մնաց, լսվեք համբերությամբ։ Ես նաև ուզում եմ դիմել մեր հայկական համայնքին։ Բարեկամներ, բոլորս մեկ մարդու պես պետք է բռունցվենք, պետք է հնարավոր ու անհնար բոլոր մեր կապերը օգտագործենք, բոլոր ճնշումները գործադրենք մեկ շատ կարևոր հարցի շուրջ։ Դա ԱՄՆ վարչակազմի նախագահի կողմից ցեղասպանության պաշտոնական ճանաչումն է։ Վաղը
Ամբողջ աշխարհը կտեսնի, որ եթե մենք բոլորս մեկ կարևոր գործի համար ենք պայքարում, ապա դա դատապարտված է սակվել հաջողությամբ։ Իսկ վաղը այդ բացառիկ ու ճակատագրական օրերից է, թե պետք կրկնում եմ, որ ես կասկած անգամ չունեմ, որ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հավատարիմ է մնալու իր տղամարդու խոսքին եւ ճանաչելու է հայոց ցեղասպանությունը, որից հետո Թուրքիան այլ ավելի կընկղմվի իր խնդիրների մեջ, հաշվի առնելով, որ տնտեսապես նա արդեն իսկ գնում է դեպի թուլացում, գնում է դեպի անդունդ։ Աստված բոլորիս պահապան, սպասենք հույսով եւ մեծ հավատով։ Բարեկամներ, նշենք նաեւ, որ Բայդենն ու Էրդողանը հնարավոր է զրուցեն հայոց ցեղասպանության մասին։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կարող են հեռախոսազրույց ունենալ ապրիլի 23-ին։ Հնարավոր բանակցությունների մասին հաղորդում է թուրքական Անկա գործակալությունը։ Ըստ աղբյուրի, զրույցը նշանակվել է ապրիլի 22-ին տեղի ունեցած կլիմայի վերաբերյալ գագաթնաժողովի ժամանակ։ Ակնկալվում է, որ քննարկումների ժամանակ առաջնորդները կանդրադառնան Վաշինգտոնի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման հարցին։ Ապրիլի 22-ին The Wall Street Journal-ը գրել էր, որ Սպիտակ տան աղբյուրները ակնկալում են, որ Բայդենը ցեղասպանություն կկոչի Օսմանյան թուրքերի կողմից հայերին սպանելը, սովի մատնելը եւ արտաքսելը, սակայն դեռևս չկա շատ կոնկրետ ու հստակ որոշում։ Այլ կարևոր թեմայով ապրիլի 24-ին Ծիծեռնակը Բերթի հուշահամալիր այցելողների համար կգործեն անվճար երթուղիներ։ Եվ այսպես հայոց ցեղասպանության զորի հիշատակի օրը ապրիլի 24-ին ժամը 0:30-ից մինչև 22:00-ին Ծիծեռնակը Բերթի հուշահամալիր այցելողների համար կգործեն անվճար տրանսպորտային երթուղիներ։ Այս մասին հայտնեցին Երևանի քաղաքապետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից։ Երթուղիները կգործեն հետևյալ ուղություններով. Հրազդան մարզադաշտ, Աթենքի փողոց, Հաղթանակի կամուրջ, Արգիշտի, Իտալիայի, Խորենացու Ագաթան Գեղոցի փողոցներ, Մետրոպոլիտենի Զորավար Անդրանիկ Այրան։ Հետադարձը Ագաթան Գեղոսի Գրիգոր Լուսավորչի Արգիշտի փողոցներ, Հաղթանակի կամուրջ, Աթենքի փողոց, Հրազդան մարզադաշտ։ Երթուղի համար երկրորդ Հրազդան մարզադաշտ, Ծիծեռնակա Բերթի, Խճուղի, Լենինգրադյան, Կևյան փողոցներ, Մետրոպոլիտենի Բարեկամության Կայարան։ Հետադարձը նույն ուղեգծով։